Շահումյան համայնքում շուրջ 3 ամիս առաջ բացված համայնքային կենտրոնը համալրվեց եւս 1 սենյակով։ Համակարգչային եւ համապատասխան սարքավորումներով նոր կահավորված սենյակը բնակչության հնարավորություն կտա հետ չմնալ ժամանակակից տեխնոլոգիաներից։ Համակարգչային կենտրոնը մեկ օրում չի ստեղծվել, այն պատմություն ունի։ Համակարգչային կենտրոնի գործունեությանը նպաստելով Orange Armenia ընկերությունը նպատակ ունի զարգացնել հաղորդակցման ուղիների մատչելիությունը, ինչպես նաև հեռահաղորդակցման նոր և ժամանակակից միջոցների կիրառմանը Հայաստանի տարբեր շրջաններում, առավելապես գյուղական համայնքներում։ Օրանժի և Շենի համատեղ գործունեությամբ ստեղծվեց արդեն թվով 10 համակարգչային սենյակներ։ Շահումյան համայնքը ընտրվել էր որպես խոցելի համայնք։ Համակարգչային կենտրոնների հետագա գործունեությունը եւս հատուկ մշակված է։ Այստեղ կիրականացվեն համակարգչային ուսուցման դասընթացներ հրավիրված հատուկ մասնագետների կողմից։ Իդեպ, ինչպես հավաստիացնում են նախաձեռնողները, դասընթացները անց են կացվելու հատուկ մասնագետների կողմից։ Նպատակներից մեկն էլ փորձի փոխանակումն է։ Շահումյան համայնքում այս կարգի միջոցառումները հաճախադեպ են։ Հատուկ նպատակային օգտագործման սենյակները կենտրոններն ակտիվ օգտագործում են համայնքում, որը նպաստում է համայնքի զարգացմանը ժամանակակից չափանիշներին համապատասխան։ Մայնա Անդրեասյան, Արմեն Հարությունյան, Միքերուստա ընկերություն։